Այսօր շատ տարօրինակ օր է, 25 տարի առաջ, առաջի անգամ, ես կատարեցի այդ երգը. Երևանի Պոլիտեխնիկական ինստիտուտի բեմում, ծնվեց մի գժերի խումբ, որը կոչվեց Առաքյալներ։ Եվ այսօր, քանի որ մեր, ես չէի ուզում խոսել դրա մասին առանձնապես հայտագրերում հաղորդել, որ գրեք բում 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 25-ամյակ նոր չէ։ Սա հասարակ համերգ է, շատ պարզ, ուղղակի ավելի շատ ես ինքս եմ ուզում նշեմ մեր Հոբելյան, ովհետև 25 տարին բավականին երկար ճանապարհ այնուամենայնիվ։ Ուզում եմ հիշել բոլոր նրանց, ովքեր մասնակից էին մեր կյանքին։ Ուզում եմ հիշել Հոսել չի ստացվում։
ապրում ենք ամեն։ Երկնային անուն կոր
somebody. Thank you very much, everybody. Thank you for your cooperation. Thank you, sir. All stage workers, all the personnel, this beautiful, beautiful place. Thank you very much, sir. Mike Dungan, keyboard operator. Mike Gutner. Congratulations.